Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը արդեն դիմում է ներկայացրել ազգային անվտանգության ծառայությանը, որպեսզի նրանց օպերատիվ հետախուզական խումբը ստուգի բոլոր պետական պաշտոնյաների գույքը։ Եվ պարզի օրինակ նրանք ունեն բիզնես, անշարժ կամ շարժական գույք, որը չեն հայտարարագրել, կամ արդյոք վարում են մի մեքենա, որը հայտարարագրում ներկայացված չէ։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը տվել է մեծ թվով պետական պաշտոնյաների անուններ՝ վարչապետ, փոխվարչապետեր, նախագահ, ազգային ժողովի նախագահ, պատգամավոր գրում է թերթը։ 168 AM կայքը գրում է, գլխավոր դատախազի տեղակալ Գևորգ Բաղդասարյանի շուրջ օղակը սեղմվում է, վերջինս դուրս է մղվում բոլոր այն հանձնաժողովներից ու խորհուրդներից, որոնցում ոչ վաղանցյալում մասնակցություն է ունեցել։ Գևորգ Բաղդասարյանն արդեն նաև դատախազները ընդունելության կամ ինչպես ավելի հայտնի է, ատեստացիայի հանձնաժողովի նախագահը չէ։ Նրա փոխարեն այդ հանձնաժողովում պաշտոնավարում է գլխավոր դատախազի տեղակալներից Արթուր Պողոսյանը, որը թեպետ նախին դատախազ է, բայց գլխավոր դատախազություն է գործուղվել ազգային անվտանգության ծառայությունից, ուր վերջինս զբաղեցնում էր քնչական դեպարտամենտի ղեկավարի պաշտոնը։ Եվ հենց ընդունելության հանձնաժողովում պաշտոնավարման ընթացքից էլ հակասություններ են առաջացել նրայու գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի միջև։ Պարզվում է, ատեստացիայի հանձնաժողովի նախագահ, գլխավոր դատախազի տեղակալ Արթուր Պողոսյանը կադրային հարցերին չափից դուրս շատ է խառնվում, ինչն էլ դուր չի եկել Աննա Վարդապետյանին, գրում է կայքը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է Սևան Պերեն կուտակում արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության պետ Սերգեյ Ատոմյանի գլխին։ Թերթի տեղեկություններով ուժային կառույցները քրեակատարողական հիմնարկներում տիրող իրավիճակի մասին օպերատիվ տեղեկություններ են ստացել, որի մասով սկսվել է գործընթաց։ Բացի այդ, քաղաքական իշխանություններն են ծառայության պետի գործունեության մասով բացասական գնահատական տվել։ Ուստի չի բացառվում ԿՊԱ-ական նախին պատգամավոր Սերգեյ Ատոմյանը հրաժեշտ է իր պաշտոնին, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է Երևանի Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի ամանորյա զարդարանքների համար Երևանի բյուջեից 25 միլիոն դրամ է տրամադրվել։ Զարդարման աշխատանքները պետք է ավարտվեն մինչև դեկտեմբերի 4-ը։ Ենթադրվում է դեկտեմբերի 5-ին կայանալիք մանկական Եվրատեսիլի մրցույթից 1 օր առաջ։ Զարդարվելու է Մալացիայի երիտասարդության այգին, կտեղադրվի տոնածառ, կլինեն դեկորատիվ նվերներ, լույսերի սյունաշար։ Իսկ քանաքեր Զեյթուն շրջանի ամանորյա լուսավորության համար ծախսվելու է 7 միլիոն դրամ։ Ենթադրվում է, որ մանկական Եվրատեսիլի մասնակիցները Մալացիա կգնան, իսկ քանաքեր Զեյթուն ոչ, գրում է թերթը։